Գագի Քոչարյանը գյուղատնտես սականաճակցության դրամաշնորային ծրագրի մասնակիցներից է, թեև 30 տարի մեղվաբուծությամբ զբաղվել, սակայն տնտեսությունը զարգացնելու հնարավորություն չի ունեցել։ Նախորդ տարի մասնակցել է դասընթացների, ծրագիր ներկայացրել, արդյունքում 20 փեթակ ու մեղրի քամիչ մեքենա է ստացել։ Հիմա արդեն իր մեղվաանտանիքների թիվն անցնում է 60-ը։ Անցյալ տարի իհարկե մենք լավ բերք ենք ստացել, շատ լավ բերք, մինչև 25-30-35 կիլոգրամ մեղր է տվել մի փեթակը։ Հիմա բայց իրացնելու պահն աստեղ, չենք կարողան նորմալ իրացնենք, բանկա ուղղի տղաս Երևանում կարողանում է էլի մի փոքր վաճարքի պահն է, եթե տեղ ունենանք Հայաստանում հենց բանը լինի, որ կարողանանք անմիջապես 500 կիլոյա, թե մի տոննայա անմիջապես տանք ու փողերը վերցնենք, ավելի իհարկե ձեռնտու կլինի։ Թեև ձմռանը մեղվաանտանիքները չեն բացում ու մեղուներն է սովորաբար ակտիվ չեն լինում, սակայն այս տարին բացառություն է այդ առումով, աննախադեպ տաք ձմեռն իր գործն արել է։ Դե ընդհանրապես շատ տեղեր կա, որ փեթակները ներս են դնում, նոր գառնանա մարտ ամսին հանում, բայց ոչ մի տարի մենք տենց բանալ չենք, անընդհատ դրսում է եղել, բայց այս ձևի նորմալ շատ լավ եղանակ չի եղել, մինչև 15-16 աշճան եղանակայինը մարդի բանա ճանճը դուրս է գալի, մեղուն դուրս է գալի, դրա վատը միայն որ ավել կեր են ուտում, դա ուրիշ բան չկա վատ։ Մոտկորի ենթաշրջանի մեղրը պահանջված է հատկապես քաղաքներում, ասում է մեղվապահը, իր որակական ու համայն հատկանիշներով այն իսկապես մրցունակ է։ Որ անտարի մեջ ենք, ամեն ձևի ծաղիկեր կա, բացի հետեր լորենի ու ծառը միշտ իրան նանում է, լորենու մեղրը միշտ որակով մեղր ա եղել և այդ ձևեր կա։ Մեղվապահի խոսքով այս գործը սիրել է պետք, հիմա հատուկ են գյուղացիներ են զբաղվում մեղվաբուծությամբ, այնինչ մեղվապահի կարծիքով նույնիսկ անասնապահությունից ու հողագործությունից սա ավելի պակաս ծանրաբեռնված աշխատանք է։ Մերի Գոլոլյան, Տիգրան Մարգարյան, Լուրեր։